Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ես չգիտեմ մեքենայի ընթացքից ոնց կլսվի ձենը, ողջունում եմ բոլորիդ, երկար ժամանակ անց կրկին ձեզ հետ եմ, կրկին դուրս եմ եկել ուղիղ եթերի, մի քանի կարևոր թեմաներ կա, կուզեմ խոսեմ, մասնավորապես, երբ որ մենք արդեն ծառայությունը ավարտեցինք, բավականին շատ նամակներ ստացա մեր զինվորների ծնողներից, այդ թեմայով եմ հիմնականում խոսելու, բայց շատ կարճ եմ լինելու եթերում, որովհետև այդքան էլ հարմար չի, եւ խոսելու եմ ընդհանուր բանակում բարեփոխված թույլատրելի սահմաններում տիրող իրավիճակին, իմ տպավորություններով եմ կիսվելու ու իմ գնահատանքի խոսքն եմ ուղղելու պաշտպանության նախարարին մեր, պարոն Պապիկյանին, շատ ողջունելի է իր աշխատանքը, որպես պաշտպանության նախարար, իր մոտեցումը, ու ես չէիմ էլ կասկածում, որ ինքը բնականաբար հաջողելու է, շատ լավ ճանաչելով իր նպատակասլացությունը, իր գիտելիքները, իր թիմայի մոտեցումն ու նվիրումը թե մեր պետությանը, թե Հայոց բանակին ու ցանկացած ոլորտում, որտեղ որ ինքը իր ծառայություններն է մատուցել մեր պետությանը։ Ուրեմն Սեն Ժողովուրդ ջան, նու փորձում են մի քիչ սենց սևացնել, արդեն սենց բանը ծեցվածի նման դարձնել բարեփոխված զինվորին տրվող սնունդի թեման, այսինքն այնքան էլ պետքի շատ ասել բան, չէ ժողովուրդ ջան, դա շատ կարևոր հանգամանք է զինվորի համար, շատ կարևոր, երկրորդ որակյալ հագուստն է, ինչպես նաև ես գիտեմ, որ շատ մոտ ապագայում ամբողջությամբ հագուստը փոխվելու է ու դա գաղտնիք չի, այդ մասին նաև թե ազգային ժողովում, թե քաղաքական ելույթներում այդ մասին բարձրաձայնվում է եւ հայտարարվում է իրուր աշխարհի։ Այդտեղ միայն հագուստի ու սնունդի հարցը չի, այդտեղ կա բավականին շատ նրբություններ, թե զինվորի մարտական ծառայությանը վերաբերող, մարտական պատրաստությանը վերաբերող, այն ժամանակ օրինակ երբ որ թղթեր էր սևացվում իբրև թե այդ ինչ գործողությունը արվում է, այժմ այդպես չէ, գործողությունը արվում է հստակ, սովորեցնում են զինվորներին, պատրաստում են ամեն ձև, ինչը որ նախատեսված է պաշտպանության նախարարության կանոնա գրքերով, կանոնա կարգերով եւ մեր պետության օրենքներով։ Սա ես վստահեցնում եմ, որովհետև մենք ինքներս էլ անցել ենք այդ ուղին ու տեսել ենք նաև, որ զինվորը նույնպես անցնում է այդ ուղին ու շատ են զինվորների ծնողները նամակներ գրում, բա եթե փոխվել է, այդ ամեն ինչը կա, ինչու են զինվորները մեզանից գումարներ ուզում եւ այլը եւ այլը, ստեղ մի քանի կարևոր բան կա, որ նաև ինքս տեսել եմ, նկատել եմ, ես շատ կուզեմ, որ մեր հայրենակիցները, ովքեր որդիներ ունեն մեր Հայոց բանակում, պարզապես հետաքրքրվեն, թե ինչի համար են իրականում այդ գումարները ուզում, եթե ներքնաշորերի, նասկի, մայկա, տրուսիկի համար են ուզում, ես ձեզ վստահեցնում եմ, որ բանակը տալիս է շատ որակյալ նասկիներ, մայկա, տրուսիկ, ամեն ինչ, ներքնաշորեր, ամեն ինչ տալիս է, օրինակ կա զինվոր, որ ինքը տկարանում է իր ներքնաշորերը տանի լված քատուն, որ լվանան մաքուր հագնի, շպրտում է եւ տնեցիներից գումար է ուզում նորը գնելու համար եւ նորը հագնելու համար, կան զինվորներ, որ այլ նպատակներով են նաև գումարներ ուզում, ուղղակի թող ծնողները պատշաճ ձևով հետևողական լինեն, թե իրենց որդիները ինչի համար են այդ գումարները ուզում,
ինչ նպատակով են ծառայեցնում այդ գումարները եւ այդ ու դրանից հետո որևէ մեկի մոտ թուրն բռնում կամ թուրն կալում չի առաջանա բարակի վերաբերյալ հայտարարված բարեփոխումների լուրերը, որովհետեւ ինքս եմ ականատեսը եղել ու իմ աչքի վրա զգացել, թե ինչպիսի փոփոխություններ ու հաջողություններ ունենք մենք հայոց բանակում։ Իսկ առաջնագծի եւ դրանից հետ այդ մասին որևէ ինֆորմացիա բնականաբար իրավունք չունեմ ձեզ տրամադրելու, բայց ես կարող եմ վստահեցնել միանշանակ, որ 30 տարի, եթե ամեն տարի, ինչը հիմա արվում է տարվա կտրվածքով մեր պաշտպանողականությունը բարձրացնելու նպատակով, եթե 30 տարի այն ինչը որ արվում է հիմա 1 տարվա կտրվածքով արվեր 30 տարվա ընթացքում դրա ամեն տարի 1 տարվա հիմիկ վարածի 50%-ը, ես ձեզ վստահեցնում եմ, չենք ունենա այն վատագույն արդյունքը պատերազմական, որը որ ունեցանք 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո։ Ես կրկին անգամ խնդրանքս հորդորս հայկական բանակում ծառայող մեր զինվորների, իմ եղբայրների, ծնողներին, որոնք որ դիմում են նամակներով ինձանից պարզաբանումներ պահանջելով, եթե այդպիսի բարեփոխումներ կան, ապա ինչու, այդ բոլոր ինչուների պատասխանները փորձեք հետևողական լինելով գտնել ձեր որդիների մեջ, թե ինչու, հա ժողովուրդ ջան, ես կրկին վստահեցնում եմ, այն որակյալ հագուստը, սնունդը, այն պաշտպանվածությունը, թե մարտական հերթապահության, թե մինչև մարտական հերթապահությունը, որ ունի հիմա հայ զինվորը, չի ունեցել երբեք, ու ես վստահեցնում եմ, որ առաջիկայում ավելի է հզորանալու ու բարձրանալու այդ պաշտպանողականությունը զինվորի ու մեր հայրենիքի բնականաբար։ Ուստի խնդրանքս ինձ հարցեր ուղղելու, պարզաբանումներ խնդրելու փոխարեն այդ հարցերը հետևողականորեն ուսումնասիրեք ձեր երեխաների կողմից ձեզ գումարով դիմելու խնդրանքի մեջ։ ուրիշտեղ մի փնտրեք, ժողովուրդ ջան, մնացածը նորմալ է, շատ լավ է, շատ ավելի ուշ, մի քանի օրից երևի ավելի մանրամասն այդ թեմայով եթերում կլինեմ, ու խնդրում եմ, որ բանակի անունը բոլորդ բարձր պահեք, որովհետև բանակը գտնվում է բոլորովին այլ մակարդակի վրա հիմա, բանակին վստահեք, ես ձեզ վստահեցնում եմ, ու մեր զինվորների նկատմամբ եղեք մաքսիմում ուշադիր, հարգանքով և բնականաբար մեր պետության նկատմամբ նույնպես։ Բոլորի թարգում եմ, սիրում եմ, երկար չեմ կարող խոսել, ուղղակի կարճ եթեր, լավ եղեք, ինչ նոր հանդիպում։